Մենք ստեղծված իրավիճակից լուծումներ գտնելու համար առաջարկում ենք մինչև ժամը 6-ը իմ քայլը խմբակցությունը ներկայանա մեր հետ երկրում ստեղծված իրավիճակը քննարկելու համար, հաշվի առնելով, որ մենք խորհրդարանական երկիր ենք եւ վերջին հաշվով խնդիրը լուծվելու է խորհրդարանում, այս պայծ սկսած ժամանակը գնում է։ Մինչև ժամը 6-ը սպասում ենք, որպեսզի իմ քայլը խմբակցությունը ներկայանա համատեղ ստեղծված իրավիճակը քննարկելու համար։ Այս պահին շրջափակված է կառավարության շենքը, դատախարության շենքը, կրթության նախարարության գիտության շենքը, անազանցության բողոքի ակցիաները շարունակվում են։ Նկատի ունեցեք, հարգելի քաղաքացիներ, որ սա հետևողական, վճռական, համառ պայքար է լինելու։ Եղանակը ցուրտ է կամ դժվարություններ, բայց մենք պինդ ենք, ամուր ենք, միասին ենք, պատրաստ ենք, վճռական ենք, ժողովուրդ, ամբողջական տրամադրվեք, ոնց որ պայմանավորվել ենք, հերթով մեր պահանջները թելադրելու ենք, գնանք առաջ, հետքայլ չկա, նահանջ չկա, համաձայն ենք, վճռական ենք, կոչ եմ անում մեր քաղաքացիներին, ովքեր տանն են, ովքեր հեռուստացույցով և սմարթֆոնով են հետևում մեզ, ներկայանալ Հայաստանի Հանրապետության հրապարակ, այս վճռական պահին որոշվում է մեր երկրի և ապագայի հարցը, բոլորդ հարգելի հայրենակիցներ, հավաքվենք Հանրապետության հրապարակում, պատրաստ ենք, վճռական ենք, սիրելի հայրենակիցներ, շարունակում ենք շրջափակած պահել կառավարական շենքերը, սպասում ենք իմ քայլի արձագանքին, ըստ դրա կպլանավորենք մեր գործողությունները, նաև առաջկա ժամերին համապատասխան վրաններ կտեսնենք։